Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, պատմության խորհուրդ հաղորդաշարի եթերում այսօր խոսելու ենք 17-րդ դարի երկրորդ կեսին մի նշանավոր գործչի գործունեության մասին, որ Հակոբ IV Ջուղայեցի ամենահայոց կաթողիկոսն է։ Նա իբրև ազգագրական շարժման նախանշող այս տեսանկյունից ենք դիտարկելու նրան, նախորդ մեր հաղորդման ընթացքում մենք անդրադարձել ենք նրա կերպարին իբրև հայկական տպագրության հովանավոր։ Եվ ոսկան երևանցու գործունեության հետևում մենք իհարկե պետք է տեսնենք առաջին հերթին հենց այս կաթողիկոսին, ում հոգացությամբ, ում համապատասխան գրություններով էլ եւ նրա կողմից գտնված միջոցներով էլ փաստորեն իրագործվել է այդ ամբողջ միսիան։ Այսօր մենք արդեն խոսենք նրա գործունեության մեկ այլ ոլորտի ազատագրական շարժման նախաձեռնողականության մասին։ Այստեղ պետք է սկսենք նրանից, որ նա Փիլիպպոս Աղբակեցի կաթողիկոսի սանն է։ Փիլիպպոս Աղբակեցին Մովսես Տաթևացու գործի շարունակողն էր, նրա լավագույն սանը, եւ նա նաև նախանշեց գործունեության այն ամբողջ հիմքը, որ պետք է հետագայում իրագործեր Հակոբ IV Ջուղայեցին։ Փիլիպպոս Աղբակեցու ջանքերով են վերաբացվել Արարատյան դաշտի եւ հարակից տարածքների բազմաթիվ վանքեր, նրանց համապատասխան կրթական հաստատություններ, այսինքն նույն տրամաբանությունը շարունակում էր ինչ որ դրել էր Մովսես Տաթևացին, եւ մենք այդ թեմայի վերաբերյալ առանձին հաղորդմամբ կխոսենք։ Եվ որպեսզի հասկանանք, թե ում սանն է տվյալ դեպքում ում գործի շարունակողն է Հակոբ IV Ջուղայեցին, ընթերցենք մի փոքրիկ հատված Սուրբ Էջմիածնում իր ծառայությունն իրականացրած մի հոգեորականի կողմից գրվածքից, որտեղ ձեռագրի հիշատակարանում հետևյալ կերպ է ներկայացնում Փիլիպպոս կաթողիկոսին։ Խնդրեմ, որ է ջահ եկեղեցվո եւ պայծառ քարոզ տիեզերած, խրատիչ անզգամած, ողորմած աղքատասեր եւ բարյաց կամեցող վանած եւ վանորեից, ամենայն առաքինությամբ զարդարյալ եւ հոգովն պայծառացյալ փայլեր քան զարեգակն։ Խնդրեմ նման գնահատական իր սանի միաբանի կողմից առ այդ ժամանակվա կաթողիկոսը ամենայն հայոց եւ այս գործի շարունակողը պետք է լինի Հակոբ IV Ջուղայեցին։ Նախ կաթողիկոսը, ապագա տվյալ դեպքում կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածին էր հրավիրվել հենց Փիլիպպոս Աղբակեցու կողմից Նոր Ջուղայից։ Հակոբ IV-ը իր կրթությունը ստացել էր Սուրբ Ամենափրկիչ վանքի դպրոցում Նոր Ջուղայում, այստեղ ծանոթացել էր տպագրական գործին իր ուսուցչի Խաչատուր Կեսարացու կողմից, հենց նա էլ այդտեղի տպարանի հիմնադիրն էր եւ առաջին տպագրիչը Մերձավոր Արևելքում, սա շատ հետաքրքիր քաղաքակրթական ֆենոմեն է։ Հայերը Մերձավոր Արևելյան տարածաշրջանի առաջին տպագրիչներն են, առաջինն են, որ տպագրության գյուտը այս տարածաշրջանում ներդրել են։ Եվ խնդրեմ, այստեղ նա տարբեր ծառայություններ իրագործելով, նույնիսկ Փիլիպպոս Աղբակեցի կաթողիկոսի արտաքին շրջագայությունների ժամանակ, արտասահմանյան շրջագայությունների ժամանակ զբաղեցրել է կաթողիկոսական տեղապահի պաշտոնը եւ պարզից էլ պարզ էր, որ 1655 թվականին, երբ Փիլիպպոս կաթողիկոսը վախճանվեց, նա պետք է արդեն ընտրվեր ամենայն հայոց կաթողիկոս։ Այս կաթողիկոսը նախ ավարտին է հասցնում Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի զանգակատան շինարարությունը, որ Տակավին Կոստանդնուպոլսի բարերար Անտոն Չելեպիի նվիրատվության շնորհիվ սկսել էր կառուցվել Փիլիպպոս Աղբակեցու ժամանակաշրջանում, եւ այս կաթողիկոսի ժամանակ է հենց ամբողջանում շինարարությունը զանգակատան, այդ եռահարկ զանգակատան, ավարտին է հասնում Սրբոց հրեշտակապետած եկեղեցու շինարարությունը նաև զանգակատան ներսում, արտաքին այդ գեղեցիկ, գեղեցկաշուք զարդաքանդակներն ու բարձրաքանդակներն իրենց ավարտին են հասնում եւ այս ամենը 1658-ին իր հանրագումարն է ստանում, ամբողջական տեսք է ստանում Մայր տաճարը։ Այս անձնավորությունը պետք է հետո նախաձեռնի Ամստերդամում տպարանի հիմնադրումը Մատթեոս Սարեցուն դրա համար գործ ուղղելով, այնուհետև գործին միանում է նաև Ոսկան Երևանցին, Ոսկան arczepiskopos Երևանցին եւ նշանավոր այս գործիչը պետք է տպագրության գործը հասցնի Աստվածաշնչի հրատարակության։ Փաստորեն հենց Հակոբ IV կաթողիկոսի նախաձեռնությամբ եւ նրա ջանքերով է այս գործի սկիզբը դրվել։ Խորհրդային տարիներին, երբ Ոսկան Երևանցու մասին խոսում եւ գրում էին, այնպես էին ներկայացնում կարծեք թե նա աշխարհական մեկն է։
եւ տպավորություններ առաջանում, որ Երևանաբնակ որևէ մեկը որոշել էր գնալ Ամստերդամ եւ տպել Աստվածաշունչ։ Այնինչ գործի հետևում կանգնած էր ոսկան Երևանցի այս arczepiskoposi հետևում կանգնած էր Հակոբ 4-րդ Ջուղայեցի կաթողիկոսը։ Հակոբ 4-րդի ժամանակաշրջանում ամենաէական գործը, որ հայոց պատմության ամբողջ տեսանկյունից մենք կարող ենք դիտարկել, հայ ազատագրական շարժման օրակարգի վերաբացումն էր։ Այստեղ մենք պետք է նշենք, որ դեռևս 1547 եւ 1562 թվականներին Ստեփանոս 5-րդ Սալմաստեցի ամենայն հայոց կաթողիկոսը եւ երկրորդ ժողովի պարագայում նրա աթոռակից կաթողիկոս Միքայել Սեբաստացին նախաձեռնում են Հայաստանի ազատագրության հարցի վերաբացումը։ Նույնիսկ հայ եկեղեցու կողմից օգտագործվում էր արևմուտքին դաշինքի մեջ ներքաշելու համար, արդեն պարսկա թուրքական այդ երկու կողմերի Օսմանյան կայսրության եւ Սեֆյան Պարսկաստանի դեմ պատերազմի մեջ ներքաշելու համար օգտագործվում էր կեղծ մի փաստաթուղթ, որի անունը Դաշանց թուղթ էր։ Ինչու կեղծ, այդ ժամանակ մտածել են եւ դրանից դեռևս ավելի վաղ էլ հիշատակում է այդ փաստաթուղթը, որ պետք է արդեն post factum, այսինքն դեպքերից հետո ֆիքսեն, որ քանի որ 301-ին մեծ հայքն է քրիստոնեությունը պետական կրոն հռչակել, 313-ին էլ հռոմեական կայսրությունը թույլատրել է, ուրեմն նրանք պետք է որ իրար հետ լավ հարաբերություններ հետո հաստատեին իբրև քրիստոնյաներ, այն ժամանակ դեռևս եկեղեցու պառակտում չկար, ուրեմն Կոստանդիանոս մեծ կայսրը պետք է հովանավորեր հայոց թագավորին իբրև մեծ պետություն, ավելի փոքր պետությանը բոլոր տեսակի պատերազմներում։ Եվ քանի որ ուշ միջնադարում Հայաստանը եւ հայերը փաստորեն ընկճված վիճակում են, ռազմաքաղաքական տեսանկյունից մենք լավ վիճակում չենք, պետություն չունենք, այս առումով բնական է, որ դիտվում էր արևմուտքի կողմից նման փաստարկը բավական տրամաբանական, կարծեք մեծ եւ կրտսեր եղբայրների, ավակ եւ կրտսեր եղբայրների հարաբերությունների մասին է խոսքը։ Իրականում 4-րդ դարի սկզբին Հայաստանը ամենևին էլ թույլ պետություն չէր եւ փոքր եղբոր կարգավիճակում չէր կարող դիտվել։ Ավելին, Եվսեբիոս Կեսարացու ժամանակագրությունը հույն հեղինակի երկը քրիստոնեական եկեղեցու վաղ շրջանի մասին ցույց է տալիս, որ հենց Հռոմն է առաջինը Հայաստանի վրա հարձակվել քրիստոնեությունը պետական կրոն հռչակելու համար։ Այնինչ, սա այլ թեմա է, մենք սրա մասին չենք խոսի այժմ, անդրադառնանք Հակոբ Ջուղայեցու գործունեությանը։ Փաստորեն այս շրջանում որոշում է, որ այս կարգի փաստաթղթերի փոխարեն եւ այս 16-րդ դարում օգտագործված նման կեղծ փաստարկների փոխարեն ավելի պրագմատիկ եւ իրական օրակարգ է պետք դնել Հայաստանի ազատագրության համար։ Եվ ոչ թե պետք է հատվածական գնալ եւ խնդրել ուղակի ողորմություն եւ աջակցություն, այլ պետք է նախ եւ առաջ ձևավորել տեղական կոնսոլիդացիա, բուն Հայաստանի տարածքում կոնսոլիդացիա։ Հայկական վերնախավն այդ ժամանակ ուներ 3 շերտ։ Երբեմնի մեր նախարարական, իշխանական այդ աշխարհիկ էլիտայի, այդ հսկայական էլիտայից մնացել էին միայն փշրանքներ, այն էլ Հայաստանի միայն մի փոքրիկ հատվածում։ Արցախում, Սյունիքում, Արևմտյան Հայաստանում Լեռնային Սասունում օրինակ, Մոքսում, Շատախում, Տուժիկում և Լեռնային Կիլիկիայում Զեյթունում, դրանք իրարից հեռու էին, իրար հետ որևէ օրգանական կապ չունեին, միայն Սյունիքի և Արցախի մելիքներն էին, որ իրար հետ ուղիղ կապ ունեին, գիտեին իրար անուններով, կարող էին երբեմն հանդիպել, մյուսները նույնիսկ իրարից տեղյակ չէին։ Հիմա անհրաժեշտ էր այս փշրանքներից մասնավորապես Սյունիքի և Արցախի մելիքներին կոնսոլիդացնել, համախմբել և նրանց կողքը նստեցնել նաև ուրիշների։ Տեսեք, խնդիրը հետևյալն է։ Աշխարհիկ էլիտայի մեր ներկայացուցիչները մելիքները ունեին հող, ունեին այդտեղ ապրող հայ բնակչություն, ունեին զորք եւ այդտեղ ապրող հայ բնակչությունը ազատված էր գլխահարկից, ինչպես որ մուսուլմաններին օրինակ վճարում էին ոչ հայ իշխանների ենթակայության տակ ապրող հայերը, մուսուլմանների ուղիղ ենթակայության տակ նրանց պատկանող հողերում ապրողները։ Եվ ստացվում է, որ այստեղ թե հայ շինականը եւ թե իշխանը փոխադարձաբար շահագրված են միմյանց շահերը պաշտպանելու։ Հայ շինականը նրանց հողում ավելի պաշտպանված էր, ուներ եւ հարկային արտոնություններ եւ դավանական ազատություն ուներ, ճնշված չէր իր ազգային պատկանելությամբ եւ այս առումով նաեւ իշխանը հնարավորություն էր օգտագործելու նրանց տնտեսական եւ ռազմական հնարավորություններ, անհրաժեշտության դեպքում կարող էր նրանց
աշխարհազորի կոչել։ Բայց, ինչպես արդեն ասացինք, նրանք չունեն ընդհանուր պաշտոնեություն եւ Հայաստանի փոքր մասն են վերահսկում։ Միևնույն ժամանակ պետք է նշենք, որ առաջացել է աշխարհիկ նոր էլիտա, եւ այս նոր էլիտան խոշոր առևտրականներն են։ Առանձնապես հզոր են իհարկե նոր ջուղայի հայ առևտրականները, խոջաները։ Այս առևտրականները մեծ դեր ունեն միջազգային առևտրում, մասնավորապես մետաքսի մեծ ճանապարհի կարգավորման հարցում զգալի դերակատարություն ունեն։ Նրանք հագնվում էին մահմեդականի եւ քրիստոնյայի նմանությամբ, երկուսի զգեստին էլ նմանության տարեր ունեցող զգեստներ, երբեմն կարող է այսօրվա մեր դիտողի նրանց պատկերը դիտողի համար նույնիսկ մուսուլմանի կերպարանք հիշեցնել, բայց նրանց մոտ միշտ լինում էր խաչ, եւ այս խաչի նշանը նրանց օգնում էր ընկալելի լինելու նաեւ արևմուտքում։ Այսինքն նրանք ընկալելի էին թե արևելքի համար, թե արևմուտքի համար, թե մուսուլմանների հետ գիտեին վարվեցողության կանոններ, նրանց հետ ինչպես ողջունել, ինչպես նստել, ինչպես վեր կենալ, հաց ուտել, ինչ կարելի ասել, ինչ չի կարելի ասել եւ այլն, եւ նաեւ լեզու էին իմանում, տվյալ դեպքում պարսկերեն օրինակ։ Եվ նաև իհարկե արևմուտքի տարբեր սովորույթների էին տիրապետում, կարող էին նրանց հետ շփվել, բանակցելիս գնում հանում էին խաչը զգեստի վրայից կախում էին եւ այսպես ընկալելի էին դառնում իբրև մուսուլմանական երկրներից եկած քրիստոնյաներ, ում հետ կարելի է խոսել։ Եվ ամենակարևորը, նոր ջուղայի առևտրականներն ունեին նաև բարոյական կոդեքս, որը գրավոր տեսքով էր եւ նաև տպագրվել է։ Այսինքն նաև այս առումով նրանք ունեին բավական մեծ հեղինակություն իբրև ազնիվ առևտրականներ։ Նրանց կողքին կար նաև Կոստանդնուպոլսի հայ առևտրական վերնախավը, ում անվանում էին Չելեպիներ, եւ այս հայ առևտրական վերնախավն ուներ զգալի հարստություններ, բայց նրանք չունեին հող, եւ նրանց ընկալումը կապիտալի հետ էր փոխկապակցված։ Իսկ կապիտալը շարժուն է, հոսուն է, պարտադիր չէ, որ ժառանգաբար փոխանցվող հողի տեսքով լինի։ Մելիքների համար իրենց հողակտորը ժառանգաբար փոխանցվող հորից որդի փոխանցվող հողակտորն ընկալվում էր իբրև հայրենիք, լոկալ հայրենիք, կար մեծ հայրենիք Հայաստանը եւ կար լոկալ այդ հայրենիքը։ Եվ այս երկու վերնախավային շերտերի կողքին կար երրորդ շերտը, խոսքը իհարկե տվյալ ժամանակաշրջանի հայ մտավոր ինտելեկտուալ վերնախավի մասին է, տվյալ ժամանակաշրջանի մտավորականության, որը բնականաբար հայ հոգևորականությունն է։ Այս երեքի համեմատ հայ հոգևորականությունը շահեկան դիրքերում է նրանով, որ ունի ընդհանուր պաշտոնեություն, վարչական աստիճանակարգված հիերարխիա, այսինքն ղեկավար անձ, ամենայն հայոց կաթողիկոսները, եւ միևնույն ժամանակ եկեղեցական այս հիերարխիան նաև ունի ցանցային ներկայացվածություն, այսինքն հայկական բոլոր համայնքներում, թե Օսմանյան կայսրությունում, թե Սեֆյան Պարսկաստանում, այդ թվում բուն Հայաստանի տարածքում եւ գաղթավայրերում Հայաստանից դուրս ամենուր կա հայ հոգևորական, կա հայ եկեղեցի եւ այդ եկեղեցունքից դպրոց, ժամանակի հետ այդտեղ հայտնում է նաեւ տպարան եւ ստացվում է, որ հայկական ինտելեկտուալ գիտելիքը կարող է փոխանցվել հենց այս ցանցային կառույցի միջոցով։ Սրա հետ իհարկե օտարները հաշտ չեն։ Եվ մենք տեսնում ենք, որ Հակոբ Ջուղայցի կաթողիկոսի ժամանակ փորձ է արվում նաև պառակտելու եկեղեցին, մասնավորապես 1664 թվականին Օսմանյան սուլթանական իշխանությունը միջամտում է, որ Երուսաղեմի պատրիարքական գահին բազմած Եղիազար Այնթափցուն Սսի կաթողիկոսը Մեծիտան Կիլիկիո կաթողիկոս Խաչատուր Գաղատացին օծի իբրև Արևմտյան Հայաստանի կաթողիկոս, ստացվում է կաթողիկոսությունը պառակտելով այդ հիերարխիան են փորձում փլուզել։ Իհարկե Հակոբ IV Ջուղայացին ահռելի պայքար մղեց այդ միասնությունը պահպանելու համար եւ ի վերջո 1677 թվականին Սուրբ Էջմիածնի Մար տաճարում հրավիրեց ժողով, որտեղ մեկտեղված էին հայկական վերնախավի 3 շերտերի շահերը։ Առաջին անգամ հայկական վերնախավն ամբողջությամբ մեկ շահի համար պետք է աշխատեր Հայաստանի ազատագրության գաղափարի։ Քննարկվում է այս օրակարգը, որոշում է կաթողիկոսի գլխավորությամբ ձևավորել պատվիրակություն, որ մեկնելու է Եվրոպա բանակցելու,
Մասնավորապես պետք է հասնեին մինչև Հռոմի Պապի հետ բանակցություններ եւ հատկապես կարևորություն էր տրվում այդ ժամանակ ամենահակաթուրքական տրամադրվածությամբ եւ նաեւ ռազմական հաջողություններով հայտնի Յան Սոբեսկու հետ, այսինքն Լեհաստանի Ռեջ Պոսպոլիտայի ղեկավարի հետ պետք է նաեւ բանակցեին, ում հետ նա նամակագրական կապի մեջ էր։ Եվ նաեւ առաջին անգամ հայ ազատագրական շարժման մեջ կաթողիկոսի կողմից ազատագրության վերաբերյալ աղերսագիր է ուղղվում նաեւ Ռուսաստանի ղեկավար Ալեքսեյ Միխայլովիչին։ Եվ այս անձնավորությունը Պյոտր Մեծի, Պյոտր Առաջինի հայրն էր։ Նաեւ նա այնքան լայն է նայում հարցին, որ փաստորեն թե կաթոլիկ Եվրոպայի եւ թե ուղղափառ Ռուսաստանի հետ է բանակցում եւ միևնույն ժամանակ նաեւ վրաց թագավորի, Քարթլիի թագավորի եւ կաթողիկոսի հետ բանակցություններ է վարում, կաթողիկոս պատրիարքի եւ փորձում է քրիստոնեական մեծ դաշինք ձևավորել փաստորեն ապագա պայքարում։ Բայց այս ամենի նախահինքը պետք է լիներ տեղական կոնսոլիդացիան։ Այսինքն նրա գաղափարների հիմքում հենց այն էր, որ պետք է իշխանները իրենց զինված ուժերով, խոջաները իրենց կապիտալով եւ հայ շինականն ու հայ հոգեորականը իրենց ներուժով տեղում յուրաքանչյուրը մասնակից լինեն այս գործընթացին։ Եվ այս առաքելությամբ էլ նա առաջ է շարժվում եւ մեկնում է Կոստանդնուպոլիս, որտեղից պետք է գնար Եվրոպա։ Հետաքրքիր է, որ նրա ազատագրական դեգերումներում նա լրջագույն դժվարությունների է հանդիպել։ Նաեւ ներսում գտնվել են պառակտիչներ, օրինակ, երբ որ նա եղել է օրինակ արտասահմանյան շրջագայություններում եւ նրա խնդիրներ, օրինակ Օսմանյան կայսրության տարածքում տարբեր նվիրապետական աթոռների միջև երկխոսությունն ապահովել եւ միասնությունը, միասնական օրակարգը, նա իմանում է, որ Էջմիածնում խռովություն է ծագել եւ եպիսկոպոսներից մեկը նրա դեմ հակընդդեմ գործունեություն է ծավալում եւ նա պետք է շտապ փաստորեն վերադառնար նման խնդիրները կարգավորելու։ Եվ այլն, այսպիսի խոչընդոտներ փաստորեն մշտապես եղել են։ Եվ այս ամենը չի կարողացել խաթարել այն օրակարգը եւ այն նպատակը, որի ուղղությամբ շարժվել են ամենայն հայոց կաթողիկոսները։ Տվյալ դեպքում Հակոբ IV Ջուղայեցին փաստորեն իր երկրային կյանքի ընթացքում չի տեսնում իր գործունեության պտուղները, բայց նրա նախանշած ուղով հետագայում պետք է շարժվի նրա պատվիրակության կազմում տակավին պատանի հասակում մեկնած Իսրայել օրին եւ հետագայում 18-րդ դարի վերջին դառնա ազատագրական շարժման ամենահեղինակավոր գործիչներից մեկը։ Այս առումով նույնիսկ եղել են գաղակալներ նրանից հետո, որ շեղվել են նրա նախանշած ճանապարհից, բայց միևնույն է վերստին այդ ճանապարհով շարժվողներ եղել են եւ ի վերջո նրա նախանշած ճանապարհը եւ պատկերացումները դարձել են իրականություն։ Այսինքն նրա տեսլականը Հայաստանի ազատագրության մասով մի օր ի վերջո իրականություն պետք է դառնար եւ բնականաբար հայկական պետությունը նաեւ արդեն հանրապետությունների տեսքով մեծ հաշվով այդ տեսլականի եւ գաղափարի հարատևության արդյունքն է։ Իսկ այսօր մեր պատմության խորհուրդ հաղորդաշարը մոտեցավ իր ավարտին, կհանդիպենք հաջորդ շաբաթ մեր հաղորդաշարի եթերում։ Հաջողություն։